Շնորհավորում եմ բոլոր երեխաների օրվա արդիվ, ցանկանում եմ լիքը ուրախ րոպեներ, ուրախ ամիսներ, ուրախ շաբաթներ և տարիներ, անհոգ մանկություն եմ ցանկանում բոլոր երեխաներին։ Ամենակարևորը խաղաղ երկնքի տակ թողնեցան մեր բալիկները։ Մի խոսքով, այսօր մենք Արտուրը ինչն ա մեղավոր, որ մենք այսօր ուշ ենք եկել ու համերգի չենք հասցրել, բայց ամեն դեպքում ուզեցանք դուրս գանք, Դավիդին էլ կտանենք ու կնկարվենք ձեր համար վլոգ կպատրաստենք։ Համերգ չի եղել։ Ես գիտեի համերգ պետք ա լինի, կամ օպերայում, կամ հրապարակում, Արտուր ասում ոնց որ չի եղել։ Ինֆորմացիա չունենք, բայց հենց ունենանք անպայման կասեմ ձեզ, բայց շատ մարդ ա, շատ ա, հիմա ցույց կտամ, կտեսնեք դուք էլ, իսկ հիմա շարժվենք առաջ, քանի Դավիդը չի քնել, գնանք տեսնենք իր համար հետաքրքիր ինչ կարանք անենք, գոնե մի փոքր իգներ են վաճառում նայեք, չաո չաո են, բրթոտիկ է։
սկիզած է, իսկ այն դերին ներած։ Այս հատվածում ժամանակին wine house էր, հիմա Dragon Garden-ն է փոխվել։ Ու արդեն երկար ժամանակ է։ Այս միակ ռեստորանն է, որտեղ որ ես ընդհանրապես չեմ ուզի լինել, որտեղ չեմ սիրում մանատիպ սնուն, սուշիի հետ էլ սեր չունեմ։ Так что ինձ չձգող, բայց վստահ եմ, որ ձեր մեջ շատ մարդիկ կլինեն, ովքեր որ կսիրեն ծովամթերք ու առհասարակ հետաքրքիր սնուն։ Դրամը կարող են գալ։ Միատ պասի մանուկների տոնն է, միատ Դավիդից ցույց տամ։ Միվարկյան Արտուր, Միվարկյան Արտուր, Միվարկյան։ Դավիդը ոչ խոր բանա եղել։ Փաստորեն համերգ եղել է, ես չէի սխալվում։ Բայց մենք չենք հասցրել, կարևորը որ դուրս եկանք, գոնե մի քիչ որ ման եկանք։ Իհարկե հիմա ինչ որ բան անելը աբսուրդ կլինի, որտեղ այնքան մարդա շատ է, ամեն ուրեք ինչ որ sense smart կան մեծ խմբականակներ կան։ Ու մի հատ հանգիստ օր կգանք, ավելի ես կողմերը ձեր համար կնկարեմ, համել որ մաքուր լինի, էլի չեմ սիրում որ sense վիճակը լինի։ Արդեն ժամը 11:30-ը։ Սենց ճանապարից Արտուրի ամենասիրած վայրից վերցրել ենք Խարսի խորոված ու տնական թանա կոչվում սա։ Շատ համով են, մի անգամ էլ եմ նկարը չեմ հիշում, կհիշեք թե չէ։ Նայք ինձ հետաքրքիր կիտ կատա հյուրասիրել, սենց երեք հատ ա մեջը, հիմա չի հելնի որ ստանձը, սենց հա նայք։ Իդեպ ասեմ, որ հայկական չի, Ռուսաստանից ուղարկած է, так что մի փնտրեք խանութներում։ Մի գրեք մեր հեռախոսահամարը, լրիվ այդ բանը։ Նայք, ու մեջը սև վաֆլի է, մալոչնի շոկոլադ է ստեղ ու զեբրա է, սպիտակ և սև շոկոլադների խառնուրդ։ Սենց հետաքրքիր ու համով։ Ես չդիմացա, մի հատ կերել եմ, որ համի մասին ձեզ պատմեի։ Այսօրվա մեր ամենակարճ վլոգը ավարտում եմ այս հենց տեսարանից, այս հենց հրաշք մանուկի տեսարանից, ես քեզ շատ եմ սիրում տղես։ Իհարկե, իրա տարիքի այնպիսին է, որ իրա համար ինչ-որ յուրահատուկ բան չես կարող անես, դրա համար ուղղակի շրջեցինք ու եկանք, ինչ եմ ուզում ասել, բարի գիշեր բոլորիդ։